Թուրքիայի նախագահը բացահայտում է, թե ինչ է խոսել հայերի մասին Միացյալ Նահանգների նախագահի հետ։ Էրդողանը և Թրամփը նախորդային հեռախոսով քննարկել են Ամերիկյան Կոնգրեսի ներկայացուցիչների պալատի ընդունած բանաձևը և այն մեկը, որը հիմա Սենատում է։ ABD başkanları geleneksel olarak asla bir soykırımdan söz etmiyor. Երբ ցեղասպանության մասին խոսք է գնում, Ամերիկայի նախագահները մեծ եղեռնի պես ձևակերպումներ են ընտրում, բայց այս անգամ Թրամփը այլ ճանապարհով է որոշել գնալ։ Bir başka yola sokmak için bir olağanüstü çaba var, öyle anlıyoruz. Trump'ın da burada aslında dediği bir şey var. Onun da birinci Trump'ın araçarkeli dağınvanel voçte cegaspanutun el paterazm. Soykırım değil de savaş desek nasıl olur? Էրդողանն իր հետ Հունգարիա մեկնասրահագրողներին օդանավում պատմել է, որ Թրամփին բացատրել է, դա չի կարող պատերազմ կոչվել, որովհետև իրենց դեմ պետություն չի կռվել, դա հարկադիր տեղահանություն էր, որի ժամանակ բարդություններ են եղել։ Էրդողանը նաև իրավիճակի իր տարբերակն է ներկայացրել։ Հիմա էլ Թուրքիայում 100 000 հայ կա, նորոգել են Վանալճի աղթամար կղզու հայկական եկեղեցին, տարին մի անգամ էլ թույլ են տալիս հայերին պատարագ հանել։ Սկանդալ սոյզդե արմենի սոյկրումի կարարը։ Էրդողանը Թրամփին ասել է, որ Թուրքիան արդեն հոգնել է հայկական հարցով Միացյալ Նահանգների սպառնալիքներից, այդ մասին դեռ կխոսեն, երբ Թուրքիայի նախագահը Վաշինգտոն հասնի, հեռախոսով խոսելն ուրիշ բան է, իրականում հանդիպելն ու բանակցելը բոլորովին այլ, ասել է Էրդողանը, ու հաստատել Թրամփի հետ հենց այս հեռախոսազրույցից հետո է որոշել Վաշինգտոն մեկնում է։ Հանի Ավետյան, ժամը լրատվական։